Ժողովուրդ ջան, եկել է պահը, երբ որ ես ինքս արդեն կարիք ունեմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում գնալու մի օֆիս, որտեղ որ պետք է հասկանանք իմ կրեդիտ պատմությունը մաքուր ա, մաքուր չի, սխալներ արել եմ, թե չեմ արել։ Եկել եմ credit repair-ի օֆիս, որտեղ որ աղջիկները ինձ կօգնեն հասկանալ ինչպես հետագայում ճիշտ ղեկավարել քարտերս, որպեսզի խնդիրներ չլինեն։ Գիտեմ շատերի դա հետաքրքրում, հեսա նայեք ոնց են քաղցրախեղդ անում աղջիկներին։ Սոֆիա, ճիշտ է, որ պիտի ընդամենը 30% ծախսենք ամսվա մեջ ու վերջ։ Նառա ջան, գիտես, բայց ոչ լիարժեք գիտես, մենք այդ հարցում փորձում ենք Credit Fix Repair Company-ին փորձում է օգնել բոլոր հաճախորդներին, որպեսզի ճիշտ կարդան իրենց կրեդիտ պատմությունը եւ ավելի լիարժեք տեսնեն, թե ինչ գրագիտություն կա։ Ինչ է հիմնական պիտի կարդան, այսինքն դա մեզնից է կախված, թե ձեր օգնությանը պիտի դիմենք։ Սովորաբար մենք օգնում ենք, որպեսզի էլ ավելի լավ ու մանրակրկիտ հասկանան ինչ է նշանակում կրեդիտ, քանի որ տարատեսակ հարցեր են տալիս, տարատեսակ խնդիրներ են առաջանում, որ ինքը մարդը պետք է անպայման դիմի մասնագետին։ Քանի որ այստեղ են գտնվում, մենք օգնում ենք նաև, ինչպես նաև կրթում ենք, ինչպես կարդալ, ինչպես ճիշտ աշխատացնել հետագայում կրեդիտ պատմությունը։ Իսկ ինչպես է, դուք ունենում եք կոնսուլտացիա, հեռախոսով ա, թե գալիս են մարդիկ, ինչպես է այդ ընթացքը լինում։ Կոնսուլտացիան մեր մոտ անվճար է, եւ ունենք հեռախոսազանգերով եւ կարող են անձնապես գան, այստեղ նստեն, մենք միասին կոնսուլտացիան կանենք, չնայած որ ոչ մի տարբերություն չկա։ Լուրջ եմ ասում, այդքանից մենակ անվճարը դուրս եկած։ Կարծում եմ, այսքան ինֆորմացիան ձեզ համար հերիք էր հասկանալու համար, որ գործ ունենք պրոֆեսիոնալների հետ, 5 ժամ չեմ նստելու ու չեմ բացատրելու։ Եթե ես վստահում եմ մարդկանց, հետևաբար անշահախնդիր կարող եք վստահել նաև դուք։